մի հատ զինվոր երեխա էր, 19 տարեկան, պոչիցս կպած, կոպիտ ասած, սես ման էր գալի, Աննա քուրիկ, Աննա քուրիկ, սես ու զգում եմ վախենում ա այդ երեխեն, ահա որ վախենում ա։ Գրգել եմ այդ երեխուն, ասում ցավդ տանեմ, ձիգ մնա, ասում մենք քո հետ ենք, նորմալ ա։ Բա իրոք վախենում եմ, վախենում եմ, անում մեռնեմ ջանիդ, ասում ձիգ մնա, կողդ ենք, մի վախեցի, բայց մի խնդրանք ունեմ էլի քեզ, Աննա քուրիկ, ասում եմ ասա, ցավդ տանեմ, ինչ ա եղել, որ իջնենք, կդառնաս իմ քավոր կինը, ես սիրած աղջիկ ունեմ, ուզում եմ ամուսնանամ, ասում բա այդ հարց ա, իհարկե, խնդիր չունես, ու երկու բառ հասցրեցինք այդ ընթացքում զրուցել ու մեր վրա կամիկաձե գցեցին։ Աչքիս առաջ այդ երեխու վիզը կտրվեց։ Մի վայրկյան տևեց այդ ամեն ինչը, որ ես, դե պատկերացրեք, ուղղակի այսպես քարացել եմ։ Ու ես այնքան տաք եմ այդ ժամանակ, ես չեմ հասկացել, որ ես էլ եմ վիրավորվել։